Օգոստոսի 26-ին ոստիկանության կենտրոնական բաժին դիմաց քաղաքացին հայտնում էր, որ խաբերությամբ հափշտակել են իր նոթբուքը։ Համակարգիչը վաճառելու մասին նա հայտարարություն էր տեղադրել համացանցում, գնորդը զանգել էր։ Գումարը քիչ հետո վճարելու պայմանով քաղաքացին նոթբուքը թողել էր դեղատանը, գնորդն էլ նրա վստահությունը չարաշահելով խաբերությամբ տիրացել էր դրան։ Տուժողին պատճառվել է 470 000 դրամի վնաս։ Հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ ձեռնարկված միջոցառումների շնորհիվ կենտրոնականի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններ ստացան, որ արարքը հնարավոր է կատարած լինի Աբովյան քաղաքում բնակվող 42-ամյա մի տղամարդ։ Օգոստոսի 30-ին ժամը 14-ին տղամարդը հայտնաբերվեց Արենջ գյուղում, բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին և խոստովանական բացատրություն տվեց։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Նախապատրաստված նյութերն ուղարկվել են ոստիկանության կոտայքի բաժին։